շարունակվում է դերասան և երգիչ Գոռ Հակոբյանի որդու՝ Ֆելիքսի բուժման ընթացքը։ Որքան էլ այդ ճանապարհը ընտանիքի համար դժվար լինի, Գոռ Հակոբյանն ու նրա կինը՝ Հրուշ Մնոյանը, միևնույն է փորձում են սոցիալական հարթակներում միայն դրական հրապարակումներով կիսվել։ Գոռ Հակոբյանը քիչ առաջ նոր տեսանյութով է կիսվել, որտեղ որդու հետ շաշկի է խաղում։ «Հաղթում է» հրապարակմանը կից գրել էր Գոռ Հակոբյանը, կարծես ակնարկելով նաև ոչ միայն խաղում հաղթանակը, այլ նաև հիվանդության դեմ պայքարում։ Հոլովակը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Մեզ մնում է նաև հավելել, որ դրամահավաք հայտարարելու սկզբնական օրերին հայ հայտնիներից շատերն իրենց սոցիալական էջերում տեսաուղերձ էին հղում ու պարբերաբար թարմացումներով հայտնում նոր մանրամասներ դեպքի վերաբերյալ։ Անի Երանյանը, Արամ Մելիքյանը, Մենչը, Գրիգոր Դանիելյանը, Աղաս Մանուկյանը և շատ այլ հայ հայտնիներ իրենց խոսքն էին ուղղում իրենց լսարանին։ Առաջարկում ենք լսել այդ հոլովակներից մի քանիսը։ Սիրելի ընկերներ, Միացյալ Նահանգներից Մանի տան տնօրենությունը նոր տեղեկացրեց և փոխանցեց, որ կարող եք Մանի տնից փոխանցումներ կատարել Գոռ Հակոբյանի անունով ամբողջովին անվճար, առանց պահումների։ Նրանք իրենց աջակցությունը արդեն արել են, փոխանցել են և ես ուզում եմ տեղեկացնել, որ Միացյալ Նահանգներում եթե կան մարդիկ, ովքեր ցանկություն ունեն աջակցելու մեր ընկերոջը, առանց պահումների կարող եք Մանի տնից փոխանցումներ կատարել։ Շնորհակալություն։ Խառը ու բավականին ուշ տեսա Հակոբյան Գոռի տեսանյութը կապված, իրականում ես չգիտեի, երեկ գիշեր եմ իմացել, շատ էիդ նման ու սենց կասեմ, թե Գոռը, թե մեր կարգի բոլոր մարդիկ, մենք աշխատող մարդիկ ենք ու թվացյալ մեզ մոտ երբ որ լինում է ինչ-որ դժվարություն, լուծելի է, բայց Գոռի ընտանիքում նենց բարդ իրավիճակ է, ու նենց մեծ ֆինանսների մասին է խոսքը գնում, որ զուտ աշխատող մարդու, այն որ ասում է, համար դա բավարար չի։ Իրականում շատ բարդ վիճակ է, խոսքը, որտեղ երբ որ խոսքը գնում է երեխայի մասին, դա արդեն շատ հատուկ է, ու այո, շատ հրաշալի կլինի, որ այդ գումարը հավաքվի ամբողջովին, ու հրաշալի կլինի, որ ամենակարևորը այդ ամեն ինչը բարեհաջող ավարտ ունենա։ Թող Տիրոջ օրհնությունը լինի Ֆելիքսի ու ընդհանրապես Գոռենց ընտանիքի հետ։ Վստահ եմ, որ վստահ եմ 100% լավ է լինելու, վստահ եմ ամեն ինչ հաջողվելու է, վստահ եմ, որ մենք բոլորս են, որ ասում եմ, կպնելու ենք ու օգնելու ենք Գոռ Հակոբյան։ Привет։ Այսօր ապրիլի 29-ն է, մենք եկել ենք մեր երրորդ կուրսին արդեն։ Ընդհանուր առմամբ չեմ ցանկանում որևէ մեկը անցնեք այն ճանապարհով, ինչով մենք ենք անցնում։ Ու չեմ էլ ուզում իջնեմ այդ մակարդակին, բայց կարևոր բան կա ուզում եմ ասեմ։ Մեր վաղուց արված նկարները ինչ որ կայքիկներ տարածում են, կոմենտներում ինչ որ անհուսում մարդիկ մտնում են, Գյումրիի ամենափրկիչ եկեղեցու դիմաց արված նկարը վերցրել են 3 տարի առաջ արված տակը այդ անուսումները, ովքեր որ իսկի չգիտեն այդ եկեղեցին որտեղ է գտնվում, գրում են սրանք գնացել են Գերմանիայում նկարվել, ամեն օր նկար են գցում, կայֆավատ են լինում եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ ինձ մի ստիպեք, որ այդ կոմենտներին հատիկ առ հատիկ անդրադառնամ ու հանեմ մայրուղի։ Ես դրա ժամանակն ու հավեսը չունեմ։ Այս վերջի անգամն էր։ Այսօր Ֆելիքսին ճանապարհում ենք Մյունխեն։ Հիշեք այսօրը շատ շուտով, ընդամենը 10 ամսից հանդիպում ենք էլի ստեղ։ Ախ, երանի այդ օրը։ Տելես Աղասը խոստացել է, որ պիտի տկլոր պարի ստեղ։ Մենակով, մեջքը բաց շորիկով, մենակով բերդ Մենակով։ Ասա Ֆել։ Ասա, Աղասը պիտի պարի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր հայ ազգին, որ մեր կողքին են։ Մերսի Ժորժ ջան։ Մենք ճանապարհում ենք, всё։ Ասա պակա։ Ասա պակա, կհանդիպենք 10 ամսից։ Всё։ Պակա։ Բարի ճանապարհ։ Բարի լույս իմ շատ սիրելի Հայաստան, բարի լույս իմ շատ սիրելի Սփյուռք, բարև աշխարհի հայություն։ Ես անչափ հպարտ եմ ձեզանով։ Ես շատ ուրախ եմ, որ յուրաքանչյուր հարցի շուրջ մենք կարող ենք համախմբվել ու այդ հարցը միայն մեր ուզած ձևով լուծել։ Այս պահի դրությամբ ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտը։ 12-ն է մարտի, առավոտ ժամը 10-ն է։ Ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտի մասին, որովհետև 36 ժամում մենք կարողացանք ունենալ մեզ պահանջվող գումարը Մյունխենում բուժում ստանալու համար, ձեր շնորհիվ։ Ես անչափ շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ, Աստված յուրաքանչյուրիդ օջախներում թող միայն ջերմություն բերի, միայն առողջություն բերի։ Ես անչափ շնորհակալ եմ փոխանցումների համար, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ֆիզիկապես եկան մեր տան մոտ ինձ տեսան, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ընդհանրապես ոչ մի բան չփոխանցեցին ու միայն աղոթեցին մեզ համար։ Անչափ շնորհակալ եմ բոլոր բարեմաղթանքների համար, որովհետև այդ բազմահազարանոց մեկնաբանությունները ես կարելի ասել մոնիթորինգ եմ արել ու որևէ վատ մեկնաբանություն ես չեմ տեսել։ Անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ դուք արեցիք ինձ համար։ Ես դա երբեք չեմ մոռանա, իմ հայ ազգ։ Եվ ձեր թույլտվությամբ կա որոշակի ավելացած գումար, դա ձեր ուղարկած գումարն է, ու ես կուզեմ Ֆելիքսի անունից, ձեր թույլտվությամբ, ձեր անունից նաև այդ գումարը փոխանցել նմանատիպ խնդիր ունեցող երեխայի ընտանիքի, որ իրենք էլ մի ձև կարողանան մի փոքր օգնություն մենք ցուցաբերենք իրենց։ Այդ ավելացած գումարի մասին տեսանյութը ես անպայման կընտրենք ինչ-որ մի երեխայի, կփոխանցենք իր ծնողներին, ու մենք գնում ենք բուժման։ Տրամադրված ենք մարտական ու հանդիպելու ենք 1 տարի հետո արդեն ուրախ առիթներով։ Ես շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ ձեզ, Աստված բոլորիս պահապան։ Ես Գոռ Հակոբյանն եմ։ Ուզում եմ պատմել ձեզ, թե ինչ է կատարվում ինձ հետ և ինչ եմ ես պասիվ ընդհանրապես համացանցում։ Ցավոք, դարի հիվանդությունը նաև ներխուժել է իմ ընտանիք։ Որդուս Ֆելիքսի մոտ 1 ամիս առաջ հայտնաբերվել է հազվադեպ հանդիպող Յուինգի սարկոմա, որը րոպե առաջ անհապաղ պետք է բուժել Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Վերջին մեկ ամսվա ընթացքում, երբ մենք հայտնաբերել ենք դիագնոզը, արել ենք բազմաթիվ հետազոտություններ Մոսկվայում և Երևանում, ու ցավոք դիագնոզը հաստատվել է։ Իմ և ընկերներիս դրամական միջոցները, իմ դրամական միջոցներն ու ընկերներիս մեծ աջակցությունը ցավոք չի բավականացնում նման կարգի լուրջ բուժման համար, ու ես, ինչքան էլ ինձ համար դա անցանկալի է, բայց հայտարարում եմ դրամահավաք։ Խնդրում եմ իմ բոլոր ընկերներին, խնդրում եմ ծանոթ և անծանոթ մարդկանց կատարել ձեր դրամական փոխանցումները, որպեսզի ես րոպե առաջ կարողանամ տղայիս հասցնել Գերմանիա։ Բոլոր այն ունեցվածքը, այսպես կարելի ասել, որը որ ես տարիներ շարունակ հալալ քրտինքով աշխատել և ստեղծել եմ, հանված է վաճառքի։ Բայց քանի որ մենք ունենք ընդամենը 5-ից 7 օր ժամանակ մինչ մեկնելը, ես չեմ հասցնի այդ ամեն ինչը վաճառեմ, դրա համար դիմում եմ ձեր օգնությանը։ Բոլոր հաշվեհամարները նշված են ներքևում, դրամային, դոլարային հաշվեհամարներ, քարտից քարտ ուղղակի փոխանցում Հայաստանի տարածքում։ Նաև կարող եք կատարել փոխանցումներ GoFundMe-ով ԱՄՆ-ից, Լոս Անջելեսում բնակվող մեր հայրենակիցները։ Ու ես ուզում եմ հայտնել իմ շնորհակալությունը ձեզ։ Աստված թող բոլոր բալիկներին պահապան լինի։